Եթե նկատի ունենք հոգեկան խանգարում ունեցող մարդկանց պարագային, արդյոք դա մեղք է, որ իրանք այդ վիճակում են կամ մեղքի արդյունքում է, որ այդ վիճակում են, եթե դա նկատի ունենք, ուրեմն միանշանակ այդպես չէ, ու կան մարդիկ, ովքեր որ գիտենք, որ ունեն տարբեր հոգեկան խնդիրներ, հոգեկան խանգարումներ, ոմանց մոտ դա կարող է լինել ի ծնե, ոմանց մոտ կարող է դա լինել ձեռքբերովի եւ այստեղ պետք է նայել անձնական, ավելի անհատական, որովհետեւ միանշանակ ասել, որ դա մեղքի արդյունք է, այդպես չէ։ Իսկ եթե մենք նկատի ունենք հոգեկան ծանր իրավիճակ կամ ծանր դրություն, որի մեջ կարող ենք յուրաքանչյուրս մեր կյանքի ընթացքում հայտնվել տարբեր պատճառներով, վախի, անհանգստությունների, տարբեր փորձությունների արդյունքում, սա էլ չի կարելի ասել, որ դա մեղք է, դա պարզապես փորձություն է, որը պետք է հաղթահարել։ Հուսահատությունը բնականաբար Աստծո նկատմամբ ունեցած վստահության պակասն է, հոգևոր իմաստով, եթե մենք խոսում ենք հուսահատության մասին, եւ առհասարակ վստահության պակասն է, վստահություն Աստծո հանդեպ, վստահություն սեփական ուժերի հանդեպ, եւ հուսահատությունը ծանր, այսպես ասենք, ամենածանր դրսևորումներից, ամենածայրահեղ դրսևորումներից է, որի մեջ կարող է մարդը հայտնվել եւ աշխարհիկ եւ հոգեվոր իմաստով, ու հուսահատությունից դուրս գալու ամենակարևոր պայմանը, երբ որ մարդը ինքը իրեն է վերագտնում եւ վերագտնում է Աստծուն, կամ ինքը իր միջոցով է, ինքը իրեն վերագտնելով է փորձում վերագտնել Աստծուն, կամ հակառակը Աստծուն վերագտնելով է փորձում ինքն իրեն գտնել։ Այստեղ էլի կրկին պիտի ընդգծենք, որ սա անհատական մոտեցում է եւ տարբեր իրավիճակներում, տարբեր մարդկանց պարագային այդ կարող է մոտեցումները տարբեր լինեն, ներքևից վերև թե վերևից ներքև։ Մեծ պահքը մեզանում այն ժամանակահատվածն է կամ այն հնարավորությունն է, ինքը պարզապես ժամանակահատված չի, որ 48 օր մենք բուսական կերակուրներ ենք ուտում, դիմանում ենք, որ հետո դա կանցնի, մենք նորից զատիկը կնշենք եւ հետո կվերադառնանք բնականon կյանքի։ Սա պարզապես հնարավորություն, միայն օրերի հանրագումար չէ, այլ հնարավորություն է մեր մեջ զորացնելու հավատքը, հաղթահարելու մեղքը մեր մեջ եւ գտնելու հնարավորությունը վերաարժևորելու կյանքը, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեղքից, սխալ է ասել, որ սա մեղք է ու վերջ եւ ես ոչինչ անել չեմ կարող։ Մեղքի դեմ պայքարը յուրաքանչյուր քրիստոնյայի, յուրաքանչյուր հավատացյալի առաքինություն է, իսկ պահքը այդ հնարավորությունն է մեզ տալիս, եւ եթե մենք քայլում ենք այս ճանապարհով, շատ կարեւոր է, որ մեղքը հաղթահարելու ամենակարևոր պայմանը մեր կյանքը փոխելն է։ Եթե մեզ դուր չի գալիս այն իրավիճակը, որի մեջ մենք գտնվում ենք, մենք պիտի փորձենք այդ իրավիճակը փոխել հոգուտ մեր հոգևոր փրկության, հոգևոր շահի, իսկ արդյունքում մենք մեր մեջ կերտում ենք այն մարդուն, ով պատրաստ է զոհաբերվելու, ինչպես որ Քրիստոս զոհաբերվեց։ Միանշանակ պետք է պահպանել ընտանիքը, այլ թե ցանկացած գին ասելով ինչ նկատի ունենք, սա դեռ պետք է հասկանալ եւ պարզաբանել, որովհետեւ ցանկացած, ես կասեի ամեն գնով, ոչ թե ցանկացած գնով, որովհետեւ կարող են լինել այնպիսի իրավիճակներ, որ ոչ մի կերպ արդարացված չէ եւ հնարավոր չէ ընտանիքը պահպանել, ասենք ամենապարզ օրինակը եթե բերեմ, որ զույգերից որևէ մեկը կատեգորիկ մերժում է մյուսին եւ չի ցանկանում որևէ կերպ նրա հետ ապրի։ Հիմա մյուսը ինչ պիտի անի, ասենք կինը կամ ամուսինը ինչ պիտի անի, այսինքն չի կարող ամբողջ կյանքը այսպես ստորացված ու մերժված ապրի։ Հետևաբար կան իրավիճակներ, որ այստեղ պետք չի, որ մենք ամեն ցանկացած գնով մենք կարողանանք ընտանիքը պահել, երբ որ իրականում չկա ընտանիք։ Այստեղ շատ կարևոր է, նորից եմ ասում, ընդհանուր ձևակերպներից զատ կոնկրետ մասնավոր օրինակներին տեսնել եւ ըստ այդմ կարծիք հայտնել, բայց որ պետք է ամեն գնով պահել, ամեն ինչ անել, որ այդ ընտանիքը պահպանվի եւ լինի առողջ, ոչ թե պարզապես ձևական գոյատևի, սա մեր յուրաքանչյուրիս առաքելությունն է, հատկապես եկեղեցու։
Շատ ծնողներ այդ հարցը տալիս են, երբ որ իրենց երեխաները ինչ որ արատով են ծնվում կամ ունենում են ինչ որ խնդիրներ եւ առողջական, եւ ֆիզիկական, եւ հոգեվոր, ամենաառաջին ու ամենատարածված հարցը թե ինչու։ Եկեղեցին եւ ոչ միայն եկեղեցին, այլ որևէ մեկը չունի այդ հարցի պատասխանը։ Եվ եթե որևէ մեկը փորձի այդ ինչուին պատասխանի, ուրեմն հաստատ այդ մարդուն խաբում է, որտեվ այստեղ այդ ինչուի պատասխանը ավելի մանիպուլյացիայի է ենթարկելու մարդուն։ Եկեղեցին ոչ թե պատասխանում է ինչու հարցին, այլ պատասխանում է ինչպես հարցին։ Կա այսպիսի խնդիր եւ ինչպես անել, որ այդ խնդիրը հաղթահարվի։ Եվ մենք եւ ոչ միայն եկեղեցում առհասարակ տարբեր առիթներով տարբեր կազմակերպությունների մեջ մենք տեսնում ենք այդ ինչպեսի ճանապարհը, ինչպեսի հաղթահարման ճանապարհը, որովհետեւ հատկապես եկեղեցում էլ, երբ որ խուլերը երգում են, երբ որ խուլերը ասմունքում են, խուլերը պարում են, մենք այս ճանապարհով իհարկե նրանց ակաշները չի բացվում, բայց մենք գտնում ենք տարբերակներ ու ճանապարհներ, որ այդ մարդիկ ապրեն լիարժեք կյանքով, հնարավորինս ապրեն լիարժեք կյանքով։ Այս է մեր ինչպեսի պատասխանը։ Ինչ անել, որպեսզի հաղթահարել այս խնդիրը։ Եվ դա հնարավոր է։ Ընդունեք ձեր երեխային այնպիսին, ինչպիսին որ կա։ Մեղքի զգացումը երբեք որևէ մեկին ավելի լավը չի դարձնում եւ մեղքի զգացումը որևէ իրավիճակ ավելի լավը չի փոխում, որովհետեւ անընդհատ ասել, որ ես եմ մեղավոր կամ որտեղ է իմ մեղքը, սա նշանակում է պատասխանատվությունից խուսափել, որովհետեւ հնարավոր է եւ ավելի շատ կան այն դեպքերը, երբ որ ծնողները ոչ մի մեղք չունեն, որ իրենց երեխաները այդպիսին են, այդտեղ մեղքի հանգամանք բացարձակ չկա եւ քրիստոնեությունը երբեք չի ասում մի փնտրիր այնտեղ մեղք, որտեղ չկա, դա սխալ է եւ դա որևէ կապ չունի իրականում քրիստոնեության հետ։ Մեղքի զգացումով ապրելը դա ամբողջ կյանք մեղքի զգացումով ապրելը այդ պարզապես պատասխանատվությունից խուսափելու միջոց եւ հնարավորություն է։ Անընդհատ այդ լացհալը կամ ձեռները կրծքին խփելը, որ վայ ես ինչ է, վայ են ինչ է, դրա փոխարեն կարելի է աշխատել, դրա փոխարեն կարելի է պայքարել եւ անել ամեն բան, որ երեխան ավելի լիարժեք կյանքով ապրի։ Այստեղ հետեւաբար շատ կարեւոր է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, որ մեր երեխան այսպիսին է ու պետք է գոհ լինել, պետք է շնորհակալությամբ ընդունել այդ երեխային որպես պարգև Աստծուց, ոչ թե իր խնդիրները, այլ կոնկրետ երեխային, եւ կապ չունի երեխան ինչ խնդիրներ ունի, պետքա պայքարել այդ երեխայի հետ, որովհետեւ շատ հաճախ մեր երեխաները, այդ կարիքներ ունեցող երեխաները ի վիճակի չեն ինքնուրույն պայքարելու եւ այստեղ շատ կարեւոր է հատկապես որ ծնողները իրենց փոխարեն եւ իրենց հետ հավասարապես կարողանան պայքարել եւ որևէ իրավիճակ, որի մեջ որ իրենք հայտնվում են, կարողանան փոխել։ Ուստի մեղքի զգացումը ոչ միտեղ չի տանում։ Պարզապես այստեղ կարևոր է երեխային ընդունել այնպիսին, ինչպիսին կա։ Ու ցավոք սրտի կան շատ այդպիսի օրինակներ, երբ որ ծնողը չունի քաջությունը, չունի այդ իմաստությունը իր երեխային ընդունելու այնպիսին, ինչպիսին կա, այդ դեպքում նախ ծնողին պետքա բուժել։ Շատ պարզ եւ շատ ուղիղ, այսինքն մեր եկեղեցին էլ ունի դա կոչվում է անհատական խոստովանություն եւ անհատական խոստովանության կարգ մեր եկեղեցին ունի, երբ որ ցանկացած հավատացյալ կարող է գալ, ընտրել հոգեվորականին, որ ինքը ցանկանում է իր մեղքերը խոստովանել, որովհետև այստեղ կարևոր է, որ հավատացյալը ճանաչի կամ գոնե վստահի ինչ որ չափով, գուցե եւ լիարժեք չէ, բայց գոնե վստահություն ունենա, որ ինքը կարող է հոգեվորականի հետ անկեղծ լինել, խոսել ու անկեղծորեն իր մեղքերը խոստովանել։ Եվ կատարվում է խոստովանության կարգը եկեղեցում, ի տարբերություն մեր տեսած ֆիլմերի, մանավանդ կաթոլիկ եկեղեցու պրակտիկայի, երբ որ տեսնում ենք այդպես փակ փոքրիկ այդպես խցերի մեջ մարդիկ խոստովանություն անում, մեր եկեղեցում այդ ընդունված չէ։ Մեր եկեղեցու կարգի համաձայն խոստովանահայրը, հոգևորականը պետք է անպայման տեսնի խոստովանողի աչքերը։ Այլապես այդ խոստովանությունը համարվում է անվավեր։ Հետևաբար մեր եկեղեցու պարագային չկան այդ պատնեշները կամ այդ փակ տարածությունը, պարզապես դեմ դիմաց կանգնում են եւ մանձը խոստովանում է իր մեղքերը եւ կատարում է մեղքերի թողության կարգ։ Ման վառել այդտեղ կապ չունի ըստ էության։
այդտեղ շատ ավելի կարևոր է մարդու աղոթքը, այսինքն մարդիկ ավելի հանգստացած, թեթևացած, ինչպես շատ հաճախ ձևակերպում են մարդիկ, դրա հիմնական պատճառը եւ աղբյուրը աղոթքն է, երբ որ մարդը գալիս է վերագտնում է Աստծուն եւ Աստծուն վերագտնելով նաեւ վերագտնում է ինքն իրեն, այսինքն հիմնական զորություն աղբյուրը աղոթքն է։ Ըստ էության սա այն եզակի իրավիճակներից է, որը որ յուրաքանչյուր մարդու մի տեսակ եւ խուճապ է առաջացնում յուրաքանչյուր մարդու մոտ եւ անհանգստություն եւ մտահոգություն։ Կարծում եմ, որ մտահոգությունն ու անհանգստությունը արդարացված են, բայց խուճապը ոչ, որովհետեւ հոգեվոր տեսանկյունից այսպես է, մենք հավատում ենք եւ վստահ ենք, որ որևէ մարդու պարագային յուրաքանչյուր մարդուն հատկապես Աստված Տեր է եւ Աստված պահապան ու պաշտպան եւ առանց Աստծո կամքի ոչինչ չի լինում։ Սա չի նշանակում, որ այս վիրուսը Աստծո կամքի դրսևորումն է։ Բնավ չի կարելի այդպես մտածել եւ երբեք նման գաղափար ունենալ չի կարելի։ Սա հետևանքն է մարդկային այն տարբեր սխալ դրսևորումների, որին մենք պիտի պատասխանատվությամբ մոտենանք։ Այսինքն, երբ որ մարդը ունի որևէ վիրուս կամ վարակ եւ ինքը անպատասխանատու կերպով դուրս է գալիս հասարակություն եւ դա փոխանցում է, սա մեր սխալ արարքի կամ սխալ ես չասեմ մեղքի, սխալ արարքի հետևանքն է, որին պետքա տեր լինել եւ պետքա պատասխանատվություն կրել յուրաքանչյուրն իր արարքի համար։ Հետևաբար սա փորձություն է, որը պետք է հաղթահարել եւ մենք վստահաբար կհաղթահարենք։ Մի քիչ դժվար կարող է լինել, գուցե ավելի հեշտ կլինի, ես չգիտեմ ինչպես կստացվի եւ ինչքան կտևի այս ամենը, բայց սա փորձություն է ավելի եւ ահազանգ մեզ համախմբվելու, միասնական լինելու, մեկս մյուսի մասին հոգ տանելու։ Երևի թե երբեմն այսպիսի իրավիճակները մեզ ստիպում են ավելի զգոն դառնալու, ավելի շեշտադրված ու ավելի պատասխանությամբ վերանայելու մեր կեցվածքը, մեր հարաբերությունները մարդկանց հետ եւ մեր մոտեցումը ոչ միայն մարդկանց, այլ նաեւ մեր երկրին եւ կյանքին առհասարակ։ Իհարկե ցավալի է, այն ինչ որ կա, իհարկե այս անհանգստությունը մեզանում արդարացված է, բնականաբար ոչ մեկ չէր ցանկանա, որ այսպիսի իրավիճակում հայտնվեինք, բայց եթե հայտնվել ենք, պետք է հաղթահարենք եւ այստեղ քաջություն է պետք պայքարելու, ինչը կարծում եմ, իսկ այդ քաջությունը իմաստավորված է, եթե մենք մեկս մյուսի մասին ենք մտածում։ Սա էլ պայքար է, որը պիտի հաղթահարենք։